Այսօր մեկնարկելու է «Մեր ձևով» շարժումը։ Այսօր մենք հայտարարում ենք «Մեր ձևով» կամավորական շարժման հիմնադրման մասին։ Հայաստանի տնտեսությունը կարող է և պետք է փոխվի մեր կյանքի ընթացքում։ Գյուղատնտեսության ոլորտը ցանկացած պետությունում հանդիսանում է կարևորագույն և առանցքային ուղղություններից մեկը։ Մենք Հայաստանը պետք է դիրքավորենք որպես ստարտափ հիմնելու և զարգացնելու համար նախատեսված երկիր։ «Մեր ձևով» շարժումը մեր ձևով չէր լինի, եթե ժողովրդագրությունը չդառնար մեր բարեկեցիկ Հայաստանի տեսլականի առանցքը։ Եվ համոզված ենք, որ մեր կողմից ձևավորվող արտաքին քաղաքականության հայեցակարգը արժեքավոր փաստաթուղթ պետք է լինի ինչպես այսօրվա իրականության համար, այնպես էլ ապագա իշխանությունների և սերունդների համար։ Այլևս ոչ մի հայ տաղանդ չի լքի Հայաստանը անտեսված լինելու պատճառով։ Տաղանդավոր երիտասարդները և իրենց աջակցությունը պետական ծրագրի մի մաս կդառնան։ Դա է մեր վերջնական նպատակը։ Ամեն մի լուման, ամեն մի դրամը, որ այսօր ներդրվելու է մարզասրահի, մարզիչների կամ երիտասարդ մարզիկի մեջ, հիշեք, վերադառնալու է մեզ հազարապատիկ։ Ու մենք վստահ ենք, որ շարժումն ունի ամբողջ ներուժն ու հավատը եկեղեցու կողքին կանգնելու և ազգային արժեքները վերականգնելու համար։ «Մեր ձևով» նշանակում է արժանապատվությամբ, մեր ձևով, այսինքն հանուն մեր երեխաների իրական ու բարեկեցիկ ապագայի։ Ու մենք ինչ անենք, անելու ենք մեր ձևով։